Ռոբերտ Քոչարյանը իր հարցազրույցում, ի թիվս այլ հարցերի, խոսել է նաև կոռուպցիայից և ասել է, որ Նիկոլ Փաշինյանը ըստ էության Հայաստանի ամենահարուստ մարդն է և այնտեղ կասկածներ կան, որ այդ ամեն ինչը կոռուպցիոն ճանապարհով է եղել։ Դե կարծում եմ ինքը պետք է բժշկի դիմի, եթե տենց հայտարարություններ է անում, որտեվ Նիկոլ Փաշինյանը ամենաբաց երկրի ղեկավարն է երբևիցե Հայաստանի Հանրապետությունում եղած և Հայաստանի Հանրապետությունում բոլորը գիտեն, թե ով է ամենահարուստ երկրի ղեկավարը և ում դեմ է այս պահի դրությամբ 200 միլիոն դոլար։ Իսկ ես չեմ նայել այդ, այսպես ասած, ասուլիսը, որը ես ասուլիս չեմ համարում, հարցազրույցը ես չեմ նայել և պետք է ասեմ, որ ավելի լավ կլիներ ինքը խոսեր այդ 200 միլիոն դոլարը վերջը Ղարաբաղից էին բերել, պապն էր կտակել, Ալբանիայից էին ստացել որպես օգնություն, թե որտեղից է այդ 200 միլիոն դոլարը, էլ չեմ ասում մնացած ունեցվածքը, որը որ մենք դեռ գիտենք, հələ այսքանը գիտենք, հələ այսքանի հայց ներկայացվել է, հələ ինչքան բան է բացահայտվելու, թող դրա մասին խոսա, անպայման կնայեմ, անպայման կնայեմ, չեմ կարծում, որ կկարողանա բացատրի, որովհետև այդ արդարանալուն միտված հարցազրույցը, որը ինքը տվել է, իրան չի փրկելու։ Հայաստանի Հանրապետությունում Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ վերաբերմունքը վաղուց ձևավորված է։ Նույնիսկ պատերազմից հետո շատ ու շատ մարդիկ իր դեմքի ջղաձգումները հանրապետության հրապարակում տեսնելուց հետո որոշել են գնալ քվեարկության, որ հանկարծակի այդ օտարը Հայաստանի Հանրապետությունում, այդ մարդասպանը, այդ կոռումպացված անձնավորությունը, որը Հայաստանի Հանրապետություն խոպան էր եկել իր թայֆայով, հանկարծակի իր թայֆայով հանկարծ չվերադառնա Հայաստանի Հանրապետություն։ Օտարը ինքը իր մտածելակերպը, իր գործելաոճը հայ մարդուն օտար է և ինքը օտար է Հայաստանի Հանրապետությունում։ Ինքը հայ ժողովրդին վերաբերվել է որպես խոպանի տեղ, Հայաստանին վերաբերվել է որպես խոպանի տեղ, իրանք եկել են ստեղ փող աշխատելու, մարդ սպանելու, իրանք մարդասպաններ են։ Իրանք մարդ, այո, այո, ինչ անենք, տարբեր տեղերում Հիտլերն էլ շատ բան է ստացել, տոկոս է ստացել, բայց դա չի նշանակում, որ ինքը մարդասպան չէ։ Քաղաքացիների հանդեպ Իսկ ինչի պետք է ինչ-որ մեկը տեսնի մեկին մարդ սպանելու ժամանակ, որպեսզի դուք Հիտլերին տեսել եք մարդ սպանելուց։ Տեսել եք։ Դե ես էլ ասում եմ, ես էլ ասում եմ, ես համարում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը մարդասպան է, իր ձեռքերը արյան մեջ են, ինքը թալանչի է, ինքը Հայաստանի Հանրապետությանը վերաբերվել է որպես խոպանի տեղ ու հիմա էլ է տենց վերաբերվում։ Հարգելիս, հարգելիս, գիտեք ինչ, գիտեք ինչ, այդ ով որ տենց բան է հիշացնում, ամենաստոր մարտավարությունն է բան անում, վերցնում, որովհետև 3-4 ավտո առաջ դժբախտ պատահարը, դժբախտ պատահարը, մի բան է, երբ որ մեկին ասում ես տարեք սպանեք կամ խումբ ես ստեղծում կամ հրաման ես տալիս, հետո վեր ես կենում սուտ ես խոսում դրա մասին, ասում ես մարդիկ կրակում էին, թաքնվում էին, մարդ ես գնդակահարում Հայաստանի Հանրապետությունում, և մի բան է, երբ որ ճանապարհատրանսպորտային պատահար է լինում, և այդ աղջիկը, որի որ մեր համար շատ մեծ ցավ է, վախից, այդ արագությունից, վախից չհասկանալով ինչ ա կա, հետ ա վազում և երեք ավտո առաջ այդ համեմատությունը, մի րոպե, մի րոպե, մի րոպե, հանկարծ չմտածես, քեզ եմ ասում, ես քեզ շատ մեծ հարգանքով եմ վերաբերվում, ինչպես բոլորին, բայց այդ մարդիկ, այն մարդիկ, ովքեր փորձում են այդ բանը շահարկել, ստոր են, ստոր են և շատ վատ բան են անում քաղաքական դիվիդենդ շահելու համար տենց բան են անում, համեմատելու բան, հա, դա։ Օրական, մի րոպե, օրական ցավոք սրտի կա պատասխան, տենց բան չկա, որ Հայաստանում։ Շողիկ, Հայաստանի Հանրապետությունում չկա դեպք, որ պատասխանատվություն չկա, անկախ նրանից ինչ պաշտոնյաներ են, ինչ աստիճանի պաշտոնյաներ են, չկա տենց դեպք, չկա ու չի լինելու։ Ռոբերտ Քոչարյանն ասում է, որ էլ ընդդիմախոսները մեղադրում են, եթե որ դուք ասում եք Քոչարյանի ձեռքերը արյունի մեջ են, նաև ձեզ մոտ 5000 զոհեր ունենալ։ Եվս մեկ անգամ ասեցիք 5000, ես ձեզ հարցազրույց չեմ տա։ Մոտ չի կա, չի կարելի։ Կլինի մոտ մեր երեխեքի մահվան թիվը չավելացնենք։ Մարդկանց, ներողություն, 50 թիվը եւ տենց բան եմ ասել։ Հասկանալի է, որտեվ թիվը հստակ չէր։ Հիմա երբ որ թիվը հստակ է, ասենք 3998-ը սարքել 5000 պայմանական եւ ասել այս պահի դրությամբ մեր ինֆորմացիայից ելնելով 50 էս կողմ, 50 էն կողմ դեռ չենք կարող ասել, նույն բանն է։ Հո, լսեք, ձեզ թվում է, ձեզ թվում է այդ ամեն բառը վերցնելը, տենց պտտացնելը, այս մարդիկ էլ որ նստած են էկրանների դեմը, հիմար են, չեն հասկանալու որտեղ որ ինչ է ասվել ու որտեղ ոնց է պտտացվում, չէ, տենց չի լինի, տենց չի լինի։ Վերադառնանք ձեր հարցին։ Մեզ մեղադրում են։ Հա, լսել եմ, որ Քոչարյանը ասում է Հայաստանն էր մեղավոր եւ հայերն էին մեղավոր, որ 44-օրյա պատերազմ տեղի ունեցավ։ Ուզում հասկանամ, պատերազմի ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետության եւ Ղարաբաղի վրա հարձակումը լինում են, զինվորները, որոնք որ մահացել են, եւ այն պատերազմը, որը որ եղել է ոչ մեր պատճառով, ոնց կարելի է կապել քաղաքական ղեկավարության հետ, ուզում եմ հասկանամ։ Հիմա եթե ես հարձակվեմ ձեր վրա, ներողություն եմ խնդրում, եթե ես հարձակվեմ ձեր վրա, դուք եք, այ ապրեք, за что, ուրեմն դուք եք մեղավոր, լուրջ, այդ ոնց է տենց ստացվում։ Ասում է Փաշինյանը ճանաչել էր Արցախն Ադրբեջանի կազմում արդեն եւ չպետք է շարժել։ Չէ, տենց չի ասում նախ, հետո Ղարաբաղի ճանաչումը եղել է Պրահայում, արդեն պատերազմից հետո, պատերազմից հետո է եղել, եւ դրանք համեմատություններ անցկացնել, ես հասկանում եմ, շատ անգրագետ մարդու համար դա շատ բաց գործելաոճ է եւ հայտնի գործելաոճ է։ Հուլիսյան մարտերն էր հիշեցնում ավելի շուտ, պարոն Դե գիտեք ինչ, հիմա գիտեք ինչ, մի կասի դե ես դա նկա, լսեք, լսեք, քաղաքական գործիչները շատ հաճախ նման բաներ ասում են, ես էլ եմ նման բաներ անում, մնացած քաղաքական գործիչներն էլ են նման բաներ ասում, բայց կա փաստ։ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջեւ լարվածություն 2018 թվականին լավատեսություն չէր ներշնչում, ցիտում եմ Սերժ Սարգսյանին, եւ գտնվում էր փակուղում, դրանից առաջ կար ապրիլյան պատերազմ, հետո իրանք անընդհատ, երբ որ ընտրություններն էր վարչապետ 2018 թվականին, ասում էին, բա Ղարաբաղի հարցը ոնց է, բա ստեղ, չեք հիշում, ստեղ վարչապետին հարցեր էին տալիս դրա հետ կապված, մենք էլ զարմանում էինք, ասում ենք, ինչի հետ է դա կապված, կապված էր նրա հետ, որ այնք շատ լավ գիտեին, որ պատերազմ է սպասվում, եւ այդ պատերազմը իրենք որոշեցին թողնել եկող իշխանությունների վրա, որովհետև եթե Աստված մի արասցի, եթե Աստված մի արասցե, օրինակ Սերժ Սարգսյանը լիներ երկրի ղեկավար կամ բանը Ռոբերտ Քոչարյանը լիներ երկրի ղեկավար, իրանց Հայաստանի ժողովուրդը չէր խնայելու եւ չէր ներելու եւ չէր հասկանալու ինչը արեց 2021 թվականին մեր հետ։ Այսինքն Ռոբերտ Քոչարյանն ասում է, որ 2021 թվականին, այո։ Ռոբերտ Քոչարյանն ասում է, որ հայ պարտության սիմվոլը չի կարող արժանապատիվ խաղաղություն բերել եւ ոչ մի խաղաղության փաստաթուղթ էլ չի լինելու։ Նախ իրանք դա ասում էին հենց պատերազմից հետո, եւ երկրորդը Ռոբերտ Քոչարյանը, երբ որ պարտության սիմվոլներից է խոսում, թող հիշի, որ ինքը երբևիցե հաղթանակ չի տարել քաղաքական դաշտում, նա միշտ պարտվել է բոլոր ընտրություններում, իսկ պատերազմի դաշտում իր անձամբ իր մասնակցության հետ կապված, այ լավ հարց տվեցիր, ասիր դու անձամբ տեսել ես, դու անձամբ տեսել ես Ռոբերտ Քոչարյանին պատերազմի, դե ես կարամ դրան հարցով պատասխանեմ, թեկուզ հռետորական, որ իր կողմից, որ քո կողմից պատասխանի կարիք չի լինում։ Իսկ դուք տեսել եք իր մարտավարական անցած ուղին եւ այդ մարտավարական անցած ուղու ապացույցները։ Ես անձամբ կարծում եմ, որ շատ մեծ կասկածի տակ է։ Միակ հին վիդեոն, որ տեսել եմ, այդ որ Լևոն Տեր-Պետրոսյանը իրան հարցնում է, ասում է՝ «Հայր մերը գիտես», դրանից առաջվա տեսանյութ ես չեմ տեսել, ես այնտեղ տենց մարտական ուղի անցած խիզախ մի զինվորի, մի воинիչ տեսա։ Մեջ լավ նկարագրել է։ Դուք իրա գիրքն էլ եք կարդաց, Աստված իմ։ Պարոն Սիմոնյան, երեկ արդեն Էդ էլ ասեմ, այդ ձեր ընտրությունն է, բայց ոնց կարելի է Քոչարյանի գիրք կարդալ։